սկզբում։ Այս ամենի հետ միասին ուզում եմ անպայման խոսել մեր բյուջեի էական մի երևույթի մասին, դա դեֆիցիտի կրճատումն է։ 2025 թվականի հետ համեմատությամբ մենք որդեգրել ենք ֆիսկալ կոնսոլիդացիայի քաղաքականությունը և առաջիկա տարիներին դեֆիցիտը մինչև 2028 թվականը պլանավորում ենք իջեցնել մինչև 2.8%-ի հնայի մեջ։ Ուզում եմ հիշեցնել, որ 2025 թվականին այդ ցուցանիշը կազմում էր 5.5%։ Սա նպատակ ունի կայուն պահպանել, թույլ չտալ պարտքի սպասարկման գծով ծախսերի և պարտքի նոմինալ մակարդակի աճը, միևնույն ժամանակ ապահովել տնտեսական և մարդկային կապիտալի մեջ ներդրումների և մեր բարեփոխումների սահուն ընթացքը, ըստ էության այս կոնսոլիդացիան տեղի է ունենալու ծախսերի արդյունավետության շարունակական բարձրացման պայմաններում։ Հաշվի առնելով հայկական դրամի կանխատեսվող մակարդակը, մեր միջնաժամկետ հատվածում պարտք հնա ցուցանիշը կկայունանա 50-ից 60%-ի միջակայքում։ Մասնավորապես մեր կանխատեսումներով այն կհասնի 54%-ի և հետագա տարիներին նաև կունենա նվազման միտում։ Եվ եթե խոսենք ռիսկերի կառավարման մասին, ապա երկու հիմնական գործիքներով ենք ռիսկերը կառավարելու, առաջինը դա մակրո պահուստների ձևավորումն է, որը ներդրել ենք 2 տարի առաջ, որով նպատակ ունենք մեղմել տնտեսական նեգատիվ շոկերի հետևանքով եկամուտների թերհավաքագրման ռիսկերը, և մյուս կողմից ունենք գանձապետական միասնական հաշվում 1%-ի չափով մշտական իրացվելիություն, որը պլանավորված է ցանկացած այլ ռիսկի կառավարման համար, հնայի 1%-ի չափով։ Եվ բնականաբար մեր արդյունավետության բարձրացման համատեքստում ներդրել ենք ծրագրերի գնահատման կանոնավոր գործընթաց, որը կմեկնարկենք 2026 թվականի սկզբին, մենք մի քանի տարի է խոսում ենք սրա մասին, արդեն ըստ էության դրա հիմնադրման բոլոր կոմպոնենտները իրականացված են, և ես ուրախ եմ արձանագրել, որ 26 թվականից այլևս կունենանք սրա կանոնավոր գործընթաց, ինչպես նաև հանրային ներդրումային ծրագրերի կառավարման գործընթացի լավարկում ենք պլանավորում։ Եթե խոսենք արդեն որոշ առանձնահատկությունների մասին, պետք է արձանագրեմ, որ 26 թվականին կապիտալ ծախսերը կկազմեն 704 միլիարդ դրամ, իսկ 27-28 թվականներին կկազմեն համապատասխանաբար 719 և 803 միլիարդ դրամ։ 26 թվականին տնտեսական և սոցիալական ոլորտներին ուղղվող կապիտալ ծախսերը 22%-ից ավելով կգերազանցեն 25 թվականին պետական բյուջեով սահմանված կապիտալ ծախսերի մակարդակը։ Այսինքն մենք առանձնացրել ենք պաշտպանության նախարարության և տնտեսական ենթակառուցվածքներին ուղղվող կապիտալ ծախսերի մակարդակը։ Արդյունքում 26 թվականի տնտեսական և սոցիալական ոլորտներին ուղղվող կապիտալ ծախսերը կկազմեն հնայի 3.4%, իսկ 27-28 թվականին 3.2 և 3.6%։ Պաշտպանության ոլորտին կուղղվի կապիտալ ծախսերի
43%-ը 26 թվականին։ Սոցիալական պաշտպանության ծախսերը կկազմեն մոտ 993 միլիարդ դրամ, իսկ 27-28 թվականներին կկազմեն համապատասխանաբար 1 տրիլիոն 62 միլիարդ եւ 1 տրիլիոն 123 միլիարդ դրամ։ Դրանք 9.6%-ով կգերազանցեն 25 թվականի պետական բյուջեով սահմանված սոցիալական պաշտպանության ծախսերը, իսկ 27-28 թվականներին 17.6 եւ 24%-ով։ Արդյունքում 26 թվականին սոցիալական պաշտպանության ծախսերը կկազմեն համախառն ներքին արդյունքի 8.3%-ը, պահպանելով 25 թվականի մակարդակը, իսկ 27-28 թվականին կկազմեն համապատասխանաբար 8.2 եւ 8%։ Հիմնական շարժիչ ուժը, իհարկե մանրամասն կխոսենք քննարկումների ժամանակ, սոցիալական ծախսերի ավելացումը պայմանավորված է կൂട്ടակային կենսաթոշակային հիմնադրամին հատկացումների մեծությամբ, քանի որ մեր աշխատողների քանակը ավելանում է եւ այս ուղղությամբ ծախսերը մեծանում են։ Քաղաքացիների համար առողջապահական ծառայությունների հասանելիության եւ մատչելիության ապահովման նպատակով 26 թվականին կներդրվի առողջապահության ապահովագրության համակարգը։ 26 թվականին առողջապահության ծախսերը կկազմեն մոտ 211 միլիարդ դրամ, իսկ 27-28 թվականներին կկազմեն 240 եւ 249 միլիարդ դրամ։ Սրանք 26.6%-ով կգերազանցեն 25 թվականի պետական բյուջեով սահմանված առողջապահության ծախսերը, իսկ 27-28 թվականներին համապատասխանաբար 44 եւ 50%-ով։ Արդյունքում 26 թվականի առողջապահության ծախսերը կկազմեն համախառն ներքին արդյունքի 1.8%-ը, այնուհետև կբարձրանա մինչև 1.9%-ի։ Կրթության ոլորտին ուղղվող ծախսերը կկազմեն 356.4 միլիարդ դրամ, իսկ 27-28 թվականներին կկազմեն համապատասխանաբար 298 միլիարդ եւ 321 միլիարդ դրամ։ Դրանք 21.1%-ով կգերազանցեն 25 թվականի պետական բյուջեով սահմանված կրթության ուղղվող ծախսերը, իսկ 27-28 թվականներին համապատասխանաբար 1.3 եւ 9.3%-ով։ Արդյունքում 26 թվականի կրթության ծախսերը կազմեն համախառն ներքին արդյունքի 3%-ը, 25 թվականի նկատմամբ ավելանալով 0.3%-ային կետով։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կողմից սպասարկվող ոլորտներին ուղղվող աճը ծախսերը կկազմեն 325 միլիարդ դրամ, իսկ 27-28 թվականներին 334 եւ 365 միլիարդ դրամ։ Դրանք 12.7%-ով կգերազանցեն 25 թվականի պետական բյուջեով սահմանված ոլորտին ուղղող ծախսերը, իսկ 27-28 թվականներին 16 եւ 26.7%-ով։ Արդյունքում 26 թվականին ոլորտի ծախսերը կազմեն ՀՆԱ-ի 2.7%-ը եւ 25 թվականի նկատմամբ կավելանան 0.1%-ային կետով։ Հիմա անդրադառնանք գործընկեր երկրների եւ Հայաստանի տնտեսական